Am Karadağlı, Karadağlı Ümmet. Ամսուն 17-ին եւ ասի երրորդն է աստասորվա մեջ։ Բայց պետք է շեշտենք, որ թե մեծ վտանգ կա, որ այս ճյուղը օրինակ ետ գործընցնենք, քանի որ պետք եղած ծանր զենքեր չունենք, ընդամենը աստ զենքեր ունենք, եւ եթե ծայնը նոր լսեցի եդևը, չեմ կե եթե ծայնը կրվեց վրան, բայց Tintanoti sign you love. It ain't Gazarning or Jardar Cube, well, you dev to get the Haigan Cube in it. Yev, I spoke Shapat, Stepana Getty Vrat, Zana Rupa Gozunga, Grado Yavan. I'm best word, Ice Cube Bahela, Yamchi Bahela, Dagamit Hartsagani. Անչիշ մարդիկ բիրինեն այն ինչ, որ պետք է ընեն, որպեսի պահեն, բայց դեր այնքան կործեր գամ եր կիմացը և բադրազմը այնքան պարտացած է, այսինքն ավելի ձանր զենքեր կործածվին և այլն, որ շատ ավելի մենք ավետի զինվինք։ Վերջին մեկ շատվա մեջ իրենք սկսած են ուղղաթիրներով մեզ զարնել, բադրազմական ուղղաթիրներ զարգած են մարդնու քաղաքի մեկ թիրքը երկու անգամ, եդևի, երկու տարբեր օրեր, զարգած են մարդագերտի շրջանը, զարգած են Ստեփանագերտի մոտ մեկ հյուր, ինչպես նաև Հայաստանի Գորիս շրջանի Խնձորեսկ և Գորնիքսոր հյուղերը։ Ուրեմն, մեզի պետք են հագա օտային զենքեր և հագա հրասայլային, հագա զրահային զենքեր մանավան։ Եվ եթե այս բաներ ըլլան, վստահենք, որ կրնանք աս ամբողջ Արցախը վերամիացնել Հայաստանին։ Անգեի վստահենք, միայն եթե զենքեր ըլլան։Հերթը Խոջալուինն էր, որը ոչ միայն ուժեղ հենակետ էր, այլև արտաքին աշխարհի հետ կապող մեր միակ պորտալարի օդային կապի խոչընդոտը, և պարտադիր կերպով պետք էր վերացնել այդ արգելքը ևս, բայց այդ մասին մեր հաջորդ թողարկման ժամանակ, իսկ այսօր ես հրաժեշտ եմ տալիս ձեզ, առայժմ։Բարև հարգելի բարեկամներ, մեր նախորդ հանդիպան ժամանակ մենք կանգ առանք 1992 թվականի փետրվար ամսվա վրա, նշեցինք, որ հայ ազատամարտիկները մեկը մյուսի ետևից լրեցրին թշնամու մի շարք կրակակետեր։ Դա այնքան կատաղեցրեց ազերիներին, որ փետրվարի 19-ին նրանք իսկական արճիճե կարկուտ թափեցին մեր գլխին, թե քանի արկ արձակվեց այդ օրը գրատ կայանքից, հայտնի չէ, սակայն ակնհայտ է, որ այդ օրը ամենասոսկալի օրն էր Ստեփանակերտի համար։
Երևի չափազանցություն չի լինի, եթե ասենք, որ քաղաքում չկար մի շենք, որ այդ ահավոր օրը չվնասվեր. Մեկը շատ, մյուսը քիչ, երրորդը հիմնահատակ, ինչպես օրինակ մեր հեռուստառադիոկենտրոնի շենքը. Լավ է գոնե, որ տղաները հասցրել էին տեսախցիկները հանել կրակի ճիրաններից. Ահա այն ամենը, ինչ մնացել էր շենքից. Սակայն ամենասարսափելին այն էր, որ փլատակների տակ մնացին մեր տասնյակ տարիներ շարունակ կուտակած ռադիոարխիվը և հեռուստաարխիվը։ Տեսանյութերի մի մասն այնուամենայնիվ պահպանվել է, ինչն էլ հնարավորություն է տալիս մեզ պատրաստել հավաստի հաղորդումներ։ Նույն օրը, փետրվարի 19-ին, ԼՂ-ի Գերագույն խորհրդի նախագահությունն ընդունեց դիմում ուղղված ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին և անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրների ղեկավարներին, որում դատապարտվում էր Ադրբեջանի ագրեսիան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նկատմամբ, նշվում, որ մայրաքաղաք Ստեփանակերտը և մյուս բնակավայրերը ենթարկվում են մշտական հրթիռահրետակոծության, այդ թվում և Град Каянкиц. Карабах не решается не политические вопросы, а решается вопрос жизни людей. Мы обращаемся к мировому сообществу, ко всем людям доброй воли на помощь армянам Нагорного Карабаха. В соглашении Нагорно-Карабахской республики мы видим как единственный способ противостояния этой агрессии и способом выживания. Там фактически на грани уничтожения цивилизации, созданная веками, тысячелетиями. И надо просто оградить, защитить эту цивилизацию от гибели. Никакой интернационализации не может идти речь. Սակայն հրթիռահրետակոծությունն ու ռմբակոծությունը շարունակվեցին նաև հաջորդ օրերին։ Փետրվարի 23-ին խորհրդային բանակի օրը արկակոծվեց Ստեփանակերտում տեղակայված 366-րդ մոտոհրաձգային գունդը, ինչից հետո նրա անձնակազմը սկսեց շտաբ պատրաստվել էվակուացիայի։ Այսինքն, մեզ թողեց թշնամու դեմ հանդիման։ Դե ինչ, ավելի լավ, միևնույն է, նրանք վնասից բացի մեզ ոչ մի օգուտ չէին տալիս։ 23 февраля, день годовщины вооруженных сил, ровно в 9 часов утра нас поздравили Шуши. Вот все, что вы видите, какие нам дали поздравления. Вот в это здание, значит, где находился личный состав роты, значит, попало 3 снаряда «Град». Картина, конечно, впечатляющая. Значит, внизу то же самое, там жило другое подразделение. Сюда попало 2 снаряда. Вы что, здесь заложники? Значит, я считаю, что, ну кто мы здесь? Заложники или не заложники? Скорее всего, мы здесь подопытные кролики, на которых испытывают оружие. В частности, систему «Град». Как она? Выдержим ее или нет, я не знаю. Что там думают наши большие начальники, пока еще я не знаю. Тоже. Но если так будет продолжаться дальше, то нас могут не дождаться родители, наши семьи и так далее, и так далее. Кровопролитие нельзя допускать. Нельзя, чтобы на Карабахской земле погиб русский солдат, чтобы на Карабахской земле с рук русского солдата погиб армянин. Вот пока на этом разошлись. Я убежден, что действительно русские солдаты отсюда должны уйти с честью, без какого-либо унижения или даже, во всяком случае, с честью, как положено по русскому солдату, с оружием, со знаменем. Степанакерт остается без защитников, с одной стороны, да. Как надежды, без надежды. Оставит ли полк какую-то часть вооружения? Он уходит только с оружием или полностью со всей боевой техникой? Ну, трудно об этом сейчас еще говорить. Мы надеемся, что какая-то часть техники останется. Потому что мы считаем, что это наша собственность тоже. Мы тоже, как частицы бывшего Советского Союза, платили налоги. Наши ребята тоже служили, тоже советской армии. То есть мы внесли свою, конечно, мизерную, но свою лепту мы внесли. Так что, когда пошел дележ армии, мы тоже имеем какое-то право на эту технику.
Եվ այսպես հերթը Խոջալուինն էր։ Սակայն Խոջալուն Մալիբեկլու կամ Ղարադաղլու չէր, Խոջալուն Պինդ էր կանգնած։ 4 տարի շարունակ Ադրբեջանի ղեկավարությունն աշխատել է Խոջալուի բոլոր առումներով ամրապնդման համար։ Կառուցել են գործարաններ ու տներ, պաշտպանական հենակետեր, այլ վայրերի ազերիների ու թուրք մեսխեցիների վերաբնակեցման հաշվին շատացրել էին բնակության թվաքանակը, որպեսի հետո նրանց օգտագործեն որպես կենդանի վահան, արել ամեն ինչ, որպեսի ինչպես իրենք էին ասում, Խոջալուն իրոք դարձնեն Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաք։ Եվ ահա այդ Խոջալու կրակակետը պետք էր վերացնել, ու փետրվարի 25-ին տարբեր ուղություններով սկսվեց գրոհը։ Ինչպես էր սպասվում էր, հակառակորդը կատաղի դիմադրություն ցույց տվեց, բայց եւ այնպես մերոնց հաջողվեց կոտրել այդ դիմադրությունը։ Եվ փետրվարի 26-ին ժամը 3-ի կողմերը Խոջալուն լրիվությամբ մաքրվեց օմոնականներից, որոնք այստեղ էին տեղափոխվել Ադրբեջանի ժողովրդական ճակատի ջանքերով։ Նրանց մի մասին այնուամենայնիվ հաջողվեց թուրք մեսխեցի կանանց և երեխաներին կենդանի վահան դարձնելու շնորհիվ, հայերը չուզեցին կրակել անմեղ մարդկանց վրա, փախչել դեպի անտառները, որտեղ էլ ի վերջո գտան իրենց մահը։ Ահա թե ինչ են պատմում գերիընկացները, և Խոջալուի մասին իրականությունը սա է, և ոչ թե ազերիների վայնասունը ինչ որ ցեղասպանության մասին։ Դավոլնո արմենեմի Պլախի նարոդ է դա Ադրբեջանը։ Վախլո վախտել ուրեք կերալչում մոս չայն դուվալ, հացն դուվալ։ Յախշի տաղանլալի։ Անամ դալի կուշտ, ունիխ նետու, նի խլեբը նեչուվո, անի նամ սվայ պաստետնի կուսում։ Երմերը խալգը չող յախշի միլլատի։ Վասկար միլի են։ Ես հացն դուվալով։ Հա, հա, չայոդում, թուա, իրեք հետ։ Դեմ 3-4 раза покормил. Я говорю, я как хасан был, чаем был. Так, я давали вам свет электрический. Свет. Еще мапа. Еще термля везя, мапа поту и флар. Движок заведили, дали нам света. А у нас нет света. А почему вы говорите, что азербайджанцы плохие? Азербайджан очень плохой. Очень плохой. Москва-то течет, Азербайджан очень плохой. Москве тоже. А вы азербайджанки? Siz ne milletinsiniz? Azerbaycan. Azerbaycan. Ki Moskva desin, bilemiyor. Mütalip olsun binavat. Ha. İyi o kampanya. Hiç mütalip oldu. Բնականաբար այս անմեղ մարդիկ ազատ արձակվեցին և գուցե պատմեցին ճշմարտությունը, կամ ով գիտե, գուցե նրան ստիպեցին հակառակը պատմել։ Սակայն մի բան ակնհայտ է. Խոջալուի ցեղասպանություն որպես այդպիսին չի եղել, և իզուր են ազերիները փորձում ռազմական գործողությունները նույնացնել ոչրագործության հետ, որ նրանք կատարել են Սումգայիթում և այլուր։ Մի քանի կրակակետերի ոչնչացումը չէր նշանակում, սակայն, թե Արցախը ճեղքել է բլոկադան։ Մեր երիտասարդ հանրապետությունը շարունակում էր մնալ շրջափակման մեջ, արտաքին աշխարից կտրված։ Ճիշտ է, Խոջալուն վնասազերծելուց հետո շուտով նորից սկսեց գործել օդանավակայանը, ինքնաթիռները առաջին անհրաժեշտության ապրանքներ սկսեցին հասցնել Ստեփանակերտ, բայց միևնույն է, մենք կտրված էինք աշխարից։ Եվ ահա Եվրոպայի անվտանգության և համագործակցության կոմիտեն դիմեց Ադրբեջանին դադարեցնել Լեռնային Ղարաբաղի շրջափակումը։ Պարզ է, որ Ադրբեջանը չանսաց այս հորդորին և շարունակում էր իր հակահայ գործողությունները։ Մարտի 16-ին ստորագրվեց Թեհրանի երրակողմ կոմյունիկեն Իրան, Հայաստան, Ադրբեջան, որը ենթադրում էր 7-օրյա զինադադար հակամարտության գոտում։ Ահա թե այդ և այլ հարցերի շուրջ ինչ ասաց ԼՂ Գերագույն խորհրդի նախագահը արտասահմանյան լրագրողներին։ Իրավաբանը
Կարելի ասել, դա շատ բնական է, որովհետև Ղարաբաղի հարցը 4 տարի, իսկապես 4 տարի է, որ բարձրացվել է ակտիվորեն, բայց չպետք է մոռանանք, որ 4 տարի առաջ եւ մինչեւ վերջերս գոյություն ուներ խորհրդային կայսրությունը, խորհրդային միությունը, որը թույլ չէր տալիս, որ իր գործերին միջամտեր որևէ միջազգային հանրություն, որևէ կազմակերպություն եւ ընդհանրապես օտարերկրյա որևէ երկիր։ Եվ բացի դրանից յուրատեսակ առևտուր էր գնում Արևմուտքի եւ Գարբաչովի միջով այն առումով, որ Արևմուտքը աչք էր փակում խորհրդային միությունում տիրող այդ կացությանը, մարդկային իրավունքների ոտնահարմանը, ազգամիջյան բախումներին, այն հաշվարկով, որ Գորբաչովը իր հերթին այլ հարցերում մեծ զիջումներ էր կատարում Արևմուտքին։ Եվ միայն խորհրդային կայսրության գործանումից հետո, որը տեղի ունեցավ վերջերս, միայն 91 թվականի վերջերին եւ տարբեր հանրապետությունների անկախությունը նվաճելուց հետո հնարավոր եղավ, որպեսզի աշխարհը բացի իր աչքերը Ղարաբաղի հարցին նկատմամբ եւ որպեսզի աշխարհը կարողանար միջամտել Ղարաբաղի պրոբլեմին, Ղարաբաղի հարցին, նախևառաջ պետք է իմանար, թե ինչ էր տեղի ունենում Ղարաբաղում։ Բայց արտասահմանը Ղարաբաղի մասին տեղյակ էր լինում միայն այն հաղորդագրումներից, որը մատուցում էր խորհրդային միության կողմից, եւ միայն եզակի լրագրողներ, եզակի գործիչներ այս 4 տարվա ընթացքում կարողացել են լինել Ղարաբաղում։ Հիմա է, որ այսպես անարգել մուտք եք գործում դուք եւ ձեր կոլեգաները Ղարաբաղ, իմանում եք ճշմարտությունը եւ այդ ճշմարտությունը հասցնում եք համայն աշխարհին։ Անշուշտ դա միակ պատճառը համարել չի կարելի, այդ խորհրդային միության գործանումը ավելի շատ բարենպաստ պայմաններ ստեղծեց, որպեսզի աշխարհը միջամտի Ղարաբաղի գործին։ Պատճառներից, հիմնական պատճառներից մեկն է այն, որ հիմա, այսպես ասած, այդ բախումը հասել է իր բարձրակետին։ Արդեն հեղվում է արյուն եւ մեծ թվով եւ անմեղ մարդկանց արյուն։ Եվ բնական է, որ աշխարհը չի կարող աչք փակել այդ իրողությանը եւ փորձում է ակտիվորեն միջամտել, փորձում է ելք գտնել այդ ստեղծած իրավիճակից, փորձում է ինչ-որ, չնայած ոչ այն ձևով, ինչպեսին մենք կկամենայինք, բայց այնուամենայնիվ որոշ քայլեր ձեռնարկվում է։ Սակայն առայժմ գործնական ոչինչ չի կատարվել, ընդհանրապես այս այցելություններ, վիճակին ծանոթանալ, դրա հիման վրա զեկուցներ, քննարկումներ, այն գործնական ոչ մի քայլ չի կատարվել։ Գործնական քայլեր կատարում են ընդհանրապես որոշ այս կազմակերպությունների կողմից, որոշ գործիչների կողմից, որոնք եթե չեն էլ կարողանում կանխել այս բախումը, ապա գոնե փորձում են օգնել կրվող կողմերին եւ սննդամթերքով, դեղորայքով։ Պարսկաստանը, Իրանը որպես այդ կոնֆլիկտի անմիջապես մոտ կանգնած երկիր եւ մի երկիր, որ պատմական կապեր ունի եւ Ղարաբաղի եւ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ, բնականորեն ցուցաբերել է այս նախաձեռնությունը միջնորդ հանդիսանալով կոնֆլիկտը հարթելու գործում։ Ընդհանրապես դրականորեն կարելի է դիտել Իրանի այդ նախաձեռնությունը եւ միայն ցավել, որ այդ նախաձեռնությունը առայժմ իր արդյունքներին չի հասնում։ Իհարկե, շնորհիվ Պարսկաստանի նախաձեռնության եւ միջնորդության ադրբեջանական եւ մեր կողմերի միջև պայմանավորվածություն ձեռք բերվեց 7-օրյա զինադադարի, այսօր այդ 7-օրյա զինադադարի վերջին օրն է, սակայն բազմիցս անգամ այդ զինադադարը խախտվել է ադրբեջանական կողմից եւ փաստորեն զինադադարը որպես այդպեսին չի կայացել։ Այնուամենայնիվ իրանական կողմը շարունակում է պնդել, որ զինադադարը երկարացվի։ Այս հարցում մեր դիրքորոշումը հետեւյալն է, քանի որ մենք պաշտպանվող կողմ ենք, մենք ադրբեջանից որևէ պահանջներ չունենք, մենք հայտարարում ենք, որ մենք չենք կրակի, եթե մեր վրա չկրակվեն։ Եվ մենք ստիպված ենք ամեն դեպքում զենք գործի դնել, երբ մեր վրա կրակում են, մեր վրա հարձակվում են։
Մինսկի համաժողովի մասին մենք իմացել ենք միայն ռադիոյից եւ հեռուստատեսությունից, առայժմ որևէ պաշտոնական հաղորդագրություն չենք ստացել, որևէ հրավեր չենք ստացել եւ չեմ կարող որոշակի կարծիք արտահայտել։ Իհարկե ողջունել կարելի է, որ այդպիսի մի նախաձեռնություն է ցուցաբերում հարցը այդպիսի բարձր մակարդակով քննելու համար, այստեղ այլ է թե ինչ ձևով եւ ինչ տեսանկյունով կքննարկվի այդ հարցը։ Հիմնական արգելքներ եւ ճշարություններ, որ այս շրջանում մնային խաղացան, ինչ է։ Տեք արգելքը նա է, որ ուղղակի պետք է փոխադարձաբար, դա ավելի ճիշտ ոչ թե գալի ասել ինչն է արգելքը, այլ ինչ կնպաստի վերջնական խաղաղության հաստատմանը, եթե այդպես ձևափոխենք հարցը, որ փոխադարձաբար հարգվի միմյանց ազատությունը, միմյանց անկախությունը։ Արգելքը նա է, որ փաստորեն ադրբեջանի իշխանությունները մինչև հիմա ոչ թե Ղարաբաղի անկախությունը, այլ նույնիսկ Ղարաբաղում հայերի ապրելի իրավունքը չեն ճանաչել։ Եվ բնականաբար նրանք որթեգրել են մի քաղաքականություն, ըստ որի չկան հայեր, չկա նաև պրոբլեմը եւ ձգտում են հայերին դուրս մղել Ղարաբաղից, եւ այդ պայմաններում Ղարաբաղը ստիպված է զենքը ձեռքին պաշտպանել իրեն։ Երբ Ադրբեջանը հրաժարվի իր այդ քաղաքականությունից, բնականաբար եւ Ղարաբաղցին էլ կռվելու անհրաժեշտություն չի ունենա եւ խաղաղություն կհաստատվի։ Ղարաբաղի հարցը իսկապես որ միջազգայնացվել էր։ Եվ աշխարհը սկսեց մոտիկից հետաքրքրվել մեզնով։ Եվ մեկը մյուսի ետևից սկսեցին Ստեփանակերտ այցելել տարբեր երկրների ու կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ովքեր էին նրանք։ Այդ մասին մեր հաջորդ եթերաժամին։ Ցտեսություն։ Հարգելի հեռուստադիտողներ, եթերուն թերթելով պատմության էջերը հեղինակային ծրագրի 13-րդ հաղորդումն է։ Մեր 12-րդ թողարկման վերջում մենք արձանագրեցինք այն փաստը, որ Ղարաբաղյան հակամարտությունը միջազգային արձագանք էր ստացել։ Եվ իսկապես, խորհրդային միության փլուզումից հետո աշխարհի տարբեր երկրներ ու կազմակերպություններ սկսեցին հետաքրքրություն ցուցաբերել մեր նկատմամբ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշմամբ մարտի 20-ին Ստեփանակերտ այցելեցին ԱՄՆ նախկին պետքարտուղար, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի անձնական ներկայացուցիչ Սայրուս Վենսը եւ ԵԱՀԿ պատասխանատու լեզոր Յանոշ Կուբիչը։ Հաջորդ օրը Ֆրանսիայի սոցիալական եւ մարդասիրական հարցերի գծով նախարար Բեռնար Կուշները։ Մարտի 31-ին Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչները ապրիլի 1-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաք ժամանեցին ԵԱՀԿ գործող նախագահ, Չեխոսլովակիայի արտգործնախարար Իրժի Ձինզբիրը, ապա Իրանի Իսլամական Հանրապետության փոխարտգործնախարար Մահմուդ Վայեզին։ Նրանք հանդիպումներ ունեցան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարության հետ, լսեցին նրանց կարծիքը հակամարտության վերաբերյալ, մոտիկից ծանոթացան իրերի վիճակին եւ պատրաստակամություն հայտնեցին նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։
Սակայն, ինչպես ցույց տվեց ժամանակը, միջնորդական այդ առաքելությունները ըստ էության ոչինչ չտվեցին։ Ազերինները շարունակում էին հրթերակոծել Արցախը, հայ ազատամարտիկներն էլ փորձում էին վերացնել հակառակորդի կրակակետերը։ Արդեն ապրիլ էր, գարուն, սակայն խաղ բնակությունը ստիպված շարունակում էր պատսպարվել նկուղներում։ Հոսանք, գազ, վաղուց չկար, սովին դիմանալ կարելի էր, իսկ ահա ծարավը ամենասարսափելին խմելու ջրի պակասն էր։ Լվացքի և այլ պետքերի համար ձմռանը ձյունը հալեցնում էինք ջուր ստանում։ Գարնանն այդ առումով ավելի հեշտ էր, անձրևաջրերը փրկում էին։ Խմելու ջուր հայթայթելու համար մարդիկ արհամարում էին ալազանն ու գրադը, գնդիկավոր և կես տոննանոց ռումբերը, այսինքն մահը։ Կյանքը կտային, բայց ջրով լի դույլից ոչ մի կաթիլ չէր թափվի։ Բնականաբար ոչ մի պետական հիմնարկ, այդ թվում և դպրոցները չէին գործում։ Պատմում են, որ երրորդ թե չորրորդ դասարանում սովորող մի տղա մի օր վերցնում է պայուսակը, դուրս գալիս նկուղից և բռնում դպրոց տանող ճամփան։ Փողոցում նրան կանգնեցնում են ու ասում. «Ո՞ւր ես գնում, չես տեսնում, որ կրակում են»։ «Ի՞նչ անեմ, թե կրակում են»։ Այս պատերազմը կարող է տարիներ տևել, ես հո անգրագետ չեմ մնալու», պատասխանեց տղան։ Ահա այսպիսի պատմություն, որ շատ բնութագրական է մեր ուսումնատենչ ազգի համար։ Նկուղում ապաստանացներին հաճախակի այցե են գալիս մեր թատրոնի դերասանները, որոնք իրենց արվեստով գոտեպնդում էին մարդկանց, հավատն էր շնչում վաղվա լավորվա հանդեպ։ «Հողը ի՞նչ հող է Ղարաբաղ, ջուրը ի՞նչ ջուր է Ղարաբաղ, դու ին մայր հողն ես, ին զարարողը, ես քո հողմա թեղ թթենում ուրում են, կացաններիտ ու ճամփեքիտ բացված ապրեն, չապրենիտ տոկունությունն են, հնձաններիտ մեջ լուր քլթասող, ես քո խաղողի քաղցրությունն են, ամառվա տապին զով զեփյուր դարաս քո մռով ու քիր սարերի ձյուն, մելիք, խան ու բեկ, թուրք ու պարսիկ, կգան ու կասնեն, ես իմ սրպազամ հող, քոզրությունն է, սիրտս Ղարաբաղ, ճիչս Ղարաբաղ»։ Բոլորն արդեն խոսում էին այն մասին, որ շուտով պետք է սկսվի Շուշիի ռազմագործողությունը։ Նույնիսկ ռուսական հեռուստաալիքներն ասում էին, որ հայ ազատամարտիկները ոչնչացրել են Ստեփանակերտ նողակող կրակակետերը և այժմ հերթը Շուշիինն է։ Սակայն, մինչ մենք կազատագրեինք մեր հինավուրց մայրաքաղաքը, Արցախի մեկ այլ բնակավայրում տեղի ունեցավ քստմնելի ոճրագործություն։ Այն, ինչ տեղի ունեցավ Մարտակերտի շրջանի Մարաղա գյուղում 1992 թվականի ապրիլի 10-ին, դժվար է համապատասխան որակում տալ։ Նույնիսկ եղերնագործություն բառը լրիվությամբ չի արտահայտում կատարվածի ողջ ցինիզմը։ Այդ օր ազերի հրոսակները ցույց տվեցին իրենց իրական դեմքը, չբավարարվելով անպաշտպան կանանց ու երեխաներին սպանելով, նրանք հրկիզեցին դիակները։ Այս ահասարսուր կադրերը նկարահանել է մեր օպերատոր Բենի Ղարախանյանը, որը հաջորդ օրը դեպքի վայր է մեկնել այդ օրերին Արցախում գտնվող Լեդի Քոքսի և նրա խմբի անդամների հետ։ Նրանց օպերատորը նույնպես նկարահանել է և այդ կադրերը պտտվել են աշխարհով մեկ։ Ահա թե ինչ է պատմում ականատեսը։ «Ես մեր Մարաղայի Ջոկատի հրամանատարի օգնականն եմ, Վլադիկ Ավակյան. Ես համարոտ
կպատմեմ նրա յուղ ինչա կատարվել սույն թվականի ապրիլի 10-ի առավոտյան ժամը 5:30 սկսեց ուժեղ արտիլերիայի կրակոցներ դեպի մեր յուղի վրա։ Ուրեմն կրակում էին տարբեր տեսակի արտիլերիայի զենքերից, գրատ կոչվող զենքից և ծանր հրետանու միջոցով, տանկերից, բրոնյա տրանսպորտներից։ Մեր խրամատներում եղած բոլոր ժողատի անդամները կրակ ընդունեցին իրենց վրա և պաշտանվեցին միջև մոտավորապես ժամը 12-ը, 6 ժամ։ Դրանից հետո տեսանք, որ ուժերը շատ անհավասար են, նրանց կողմից ուրեմն 20 հատ մոտավորապես տանկ և զրահամեքենաներ էին ուզում մտնել գյուղը, մերն էլ ընդամենը մի հատ էր, մի հատ զրահամեքենա, ՊՄՊ 1, դրանով հնարավոր չէր դիմանալ։ Մենք օգնություն խնդրեցինք, ցավոք քիչ ուշացավ շրջանի պաշտպանության ղեկավարների կողմից, մեզ օգնության ասան, բայց արդեն ուշ էր, նրանք մտել էին գյուղ, մեր խրամատները, մերոնք սկսեցին նահանջել, գյուղում պաշտպանությունն էլ այնքան էլ, քանի որ մենք 150 հոգով հնարավոր չէր այդքան անել, շրջանից եկած ջոկատները գալուց հետո վերակազմավորվեցին իրենց ուժերը և նրանից հետո մոտավորապես մի 4-5 ժամում շնամին հետ շպրտվեց։ Հիմնական պատճառները նա է, իմ կարծիքով, որ եթե ադրբեջանցիները միայն իրենց սեփական ուժերով և տեխնիկայի միջոցով հարձակվեին, իմ կարծիքով նրանք չէին կարող մտնել գյուղ։ Այդ տանկերի բոլոր հրամանատարները ռուսական սպաներ էին, այդ տեխնիկային շատ ուժեղ տիրապետում էին և այդ հրետան ու կրակոցներն էլ հիմնականում, ոչ թե հիմնականում, այլ 100%-ով նրանք էին կազմակերպում, որովհետև դա ապացույց է, մենք տեսել ենք տանկի միջից գլուխը հանած ռուսական սպային, որը տեսնելով մեր տղաներին, նաև իմացավ, որ իրենց ոմանականներն են, նա կանչեց, որ «Ռեբյատա, իդիցե սուդա», և տեսնելով, որ մենք հայեր են, մերոնք կրակբացեցին, բայց նրանք տեսնելով, որ տայսկականից հայեր են, այդ ռուսները, միք էլ ասեցին, որ «Ո՛տ արմյանի ստրելյացի», իրենց զինվորներին։ Այդքան ապացույց է, որ տանկերի մեջ եղել են էկիպաժները բոլորը ռուսներ։ Էլ ինչ, ոչմ այդ թալանչիները, հիմնականում այդ տեխնիկայից հետո նրանք, նրանից հետո նրանք մտնում էին ոմանականները և նրանից հետո էլ մտնում էին մեծ խմբերով, մեքենաներով, տարբեր մեքենաներով մտնում էին թալանչիները գյուղ։ Իրենց ճանապարհինով, որ պատահում էր ծեր, երեխա, կին, չէին խնայում ոչ մեկին, բոլորին մորթում էին, աչքով տեսել են բոլորը, մորթում էին, երեխաներին տանում էին գերի։ Այդքան գազանություններ ես կյանքում չեմ տեսել, ճիշտ ալսել ենք թերթերից բանից, բայց ես առաջ անգամ տեսնում եմ, որ մարդկանց վիզը կտրած, դեն կցած, առանց գլխի մարդ, աչքերը հանած, ականջը կիտը կտրած, դա բոլոր կատարվել է մեր աչքերի առաջ ներգյուղում։ Ոչ մի տները համարյա 100, ոչ թե համարյա 100%-ով տները թալանած է, նրանք վերցնում էին ինչ պատահի, ինչ, չգիտեմ, անասուններն են քշել գյուղում, մենակ ֆերմայում եղել են 500 գլուխ խոշոր եղջերով անասուն, բոլորը քշել են, գյուղում ինչքան անասուն եղել են, ինչքան թրջուն, ճագարներն էլ էին վերցնում, բոլորը տարել են, և ունեցված կլրի ոչնչացրել, լրի տարել են, մնացած տներն էլ 50%-ից 60-70%-ը տները վարվել են, թալանելուց հետո վարել են։ Այդքանից հետո ես չգիտեմ, հիմի պաշտպանում ենք, բայց իմ կարծիքով հարկավոր աստեղ գյուղը մարդ չկա, գյուղը պաշտպանելու համար ինչ-որ կտրուկ միջոցներ է հարկավոր ձեռնարկել, չգիտեմ դա ով պետի անի, հիմնականում համբուշները, տեխնիկայա, տեխնիկայի դեմ տեխնիկան պետի կրվի, ոչ թե ավտոմատը տեխնիկայի դեմ կրվել հնարավոր չի, իմ կարծիքը ստա է, եթե մեզ շտապը օգնություն չլինի, գյուղը գոնե տները չկան, գոնե հողը կարող ենք պաշտպանել, հողը կմնա որպես հայկական։ Ես ուղղակի խնդրում եմ, որպեսզի դրա համար թե Հայաստանի կառավարությունը, թե տեղական մեր հանրապետության, թե շրջանի ղեկավարները, թե զինվորական ղեկավարությունը լուրջ մտածի
այսօր կամ վաղը հնարավոր է նույնը կրկնվի։ Դրա դեմ հարկավոր է կանգնել։ Այո, հայերենի քթվողներ նրանք։ Ասում են դեպքի մասին լսելուն պես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն Խորհրդի նախագահ Արթուր Մկրտչյանը շտապ մեկնել է Մարաղա եւ իր աչքերով տեսել մի ահավոր տեսարան՝ ավերված գյուղ, հրկիզված ու այստեղ այնտեղ ընկած դիակներ։ Ասում են նաեւ, որ նա շատ ծանր է տարել կատարվածը։ Մինչ օրս էլ Մարաղայի ոչռագործությունը ըստ արժանվույն չի դատապարտվել միջազգային հանրության կողմից։ Այսօր մենք ունենք նոր Մարաղա գյուղ, սակայն մեր աչքը մեր իսկական դարավոր Մարաղայի ու մյուս գյուղերի վրա է, ու մենք հավատում ենք, որ մի օր մերը նորից մերը կլինի։ Իսկ առայժմ Մարաղան բաց վերք է մնում, մխացող, չսպիացած վերք։ Ապրիլի 14-ի երեկոյան բոթը տարածվեց նկուղից նկուղ, սպանվել է Արթուր Մկրտչյանը, ինչպես մարդու ավատը չէր գալիս։ Ցավոք պարզվեց, որ դա այդպես է իրողություն, և բոթը բերնեբերան հասավ աշխարի ամենահեռավոր անկյունը, որտեղ հայկա։ Առանց այն էլ ոչ առողջ ներքաղաքական մթնոլորտը այդ դեպքից հետո ավելի շիկացավ։ Ի պատիվ մեզ իրար դեմ չելանք, միասին ելանք ընդհանուր թշնամու դեմ, առջևում Շուշին էր, որի ազատագրում նավաղ Արթուր Մկրտչյանը չտեսավ։ Մենք արդեն մի քանի տարի գիտեինք միմյանց, ճիշտ է, հազվադեպ էինք հանդիպում, բայց հանդիպելիս անպայման զրուցում էինք, մտքեր փոխանակում։ Ամենևին չէի պատկերացնում, որ մի օր նա Գերագույն Խորհրդի նախագահ կդառնա, այսինքն երկրի ղեկավար։ Ավաղ անմիտ մահը չթողեց, որպեսի Արթուր Մկրտչյան քաղաքական գործիչը բացահայտվի լիովին, սակայն այն, ինչ նա հասցրեց անել ընդամենը 98 օրում, նույնպես քիչ չէ։ Բայց ինչու 98 օրում? Իսկ մինչև Գերագույն Խորհրդի նախագահը ընտրվելը, ով էր հադրութի շրջանում կազմակերպում ինքնապաշտպանությունը, ով էր գաղափարախոսը, ով էր իզեն կոչում մարդկանց, ով էր պատմաբան գիտնականը դարձել էր զինվոր, գրիչը տեղ է զիջել էր զենքին։ Եվ եթե կուզեք, սա էր Արթուր Մկրտչյանը, նախ զինվոր, հետո նախագահ։ Իմ հիշողության մեջ նա մնացել է իր հնամաշ վերարկուով, ակնոցներից նայող խելացի աչքերով ու իսկական մտավորականին վայել կեցվածքով։ Նրա թաղման օրը, ապրիլի 17-ին, կոմանդոսը երթվեց ավարտին հասցնել կիսատ թողած գործը։
Ստեփանակերտի հուշահամալիրում հայոց մեծ եղերնի Սումգայիթի եւ Սպիտակի երկրաշարժի զոհերի հիշատակին կառուցված գոթողների հարևանությամբ հանգչում է Արթուր Մկրտչյանը, ին ճանաչած ամենաազնիվ ու ամենապայծառ դեմքերից մեկը։ Կյանք շարունակվում էր և Արցախը շարունակում էր մաքարել ու մարտնչել։ Ես ասացի, որ ավելի շատ մարդիկ էին սկսել գալ մեզ մոտ, եթե ոչ լուծելու համար մեր հարցը, ապա սատարելու օգնության ձեռք մեկնելու մեզ։ Եվ ահա ապրիլի վերջին Ստեփանակերտ այցելեցին աշխարհահռչակ վիրաբույժներ Ռոբերտ Գեյլը և Վարդգես Նաջարյանը Զորի Բալայանի ուղեկցությամբ։ Եթե Վարդգես Նաջարյանը կնոջ Մերի Նաջարյանի հետ արդեն մի քանի անգամ եղել էր Ղարաբաղում, ապա Ռոբերտ Գեյլը առաջին անգամ էր մեզ մոտ։ Նախ նրանք եղան հիվանդանոցում, որպես այդպիսին ծառայում էր ներկայիս նախագահական շենքի նկուղը, և ծննդատանը, որը տեղավորված էր ներկայիս կառավարության շենքի նկուղում, իսկական հիվանդանոցն ու ծննդատունը թիրախ էին Շուշիում ծվարած ազերինների համար, և տեսան, թե ինչպիսի պայմաններում են աշխատում Ղարաբաղցի բժիշկները և ինչպիսի պայմաններում են լույս աշխարհ գալիս նորածինները։ Այդ օրը երկու երեխա էր ծնվել, երկուսն էլ տղա։ Տեղեկանալով, թե ովքեր են այցելել իրենց, նորածինների մայրերից մեկը իր որդուն անվանեց Ռոբերտ, մյուսը Վարդգես։ Ռոբերտ Գեյլը և Վարդգես Նաջարյանը եղան նաև Վանք գյուղում, ընդունեցին հիվանդների, բուժում նշանակեցին և խորհուրդներ տվեցին։ Իհարկե նրանք բարձրացան գանձասար, որը պարզապես հիացրեց դոկտոր Գելին։ Մեզ հետ ունեցած զրույցի ժամանակ իր այս սովորակելով որպես հոգու պարտ նա ավելացրեց. Եղած անմարդկային է այսպիսի միջոցներու մասին գգարտա իր սուրբյուրքի մեջ, երբ ժողովրդի վրա, անմեղ ժողովրդի վրա այսպիսի հրացանացություն գլար, և անմարդկային է և կազանություն է, և ամեն մարդ պետք է ազատը լա ապրելու ազատորեն և իգորոշում ճակատագրի դեր է լինի։ Այս պետք է վերջ գտնե։ Ռոբերտ Գեյլն ու Վարդգես Նաջարյանը իհարկե դատարկաձեռն չէին եկել։ Նրանք իրենց հետ բերել էին դեղորայք, բժշկական անհրաժեշտ պիտույքներ ու սարքավորումներ, որոնք այնքան անհրաժեշտ էին մեր նորաստեղծ ռազմական բժշկությանը, որը ղեկավարում էր իր գործի նվիրյալ Վալերի Մարությանը, որի մասին մենք դեռ կխոսենք։ Ապրիլի 28-ին ես էլ միացա հյուրերին ու մենք միասին թռանք Երևան։ Իմ մեկնելու նպատակն այն էր, որ ես պիտի վարեի Հատետի ծրագրի մայիսի 1-ի թողարկումը։ Հավանաբար քչերը գիտեն, որ 92-ի ապրիլից Հայաստանի հեռուստատեսությամբ շաբաթը մի անգամ եթեր էր հրարձակվում Հատետի ծրագիրը, որը համատեղ ուժերով պատրաստում էինք Հայաստանի և Արցախի հեռուստատեսությունների աշխատողներս։ Իդեպ այդ գաղափարը Արթուր Մկրտչյանինն էր ու ուներ մեծ նշանակություն։ Հայրենիքում դրանով էին մարդիկ իմանում, թե ինչ է կատարվում Արցախում։ Նրանց հետաքրքրում էր նաև, թե ինչ է նշանակում Հատետի, և ես փորձեցի ստուգաբանել այն, որքանով այն հնարավոր էր։ Ծրագրում տեղի են գտել ապրիլին տեղի ունեցած իրադարձությունները։ Խոստովանեմ, որ այսօր էլ երանությամբ եմ հիշում ստեղծագործական պորտկման այն ժամանակները, թեպետ պատերազմ էր, մահ ու ավեր։ Այսօր այսքանը խաղաղություն։
Փերփելով մեր նորագույն պատմության էջերը, ձեզ հետ միասին հասանք 1992 թվականի մայիս, որը մեզանում իրապես համարվում է հաղթանակի ամիս։ Բարև ձեզ։ Մայիսի 1-ին Հատետի ծրագիրը վարելուց 2 օր անց ես վերադարձա Երևանից։ Բոլորը խոսում են այն մասին, որ այսօր վաղը սկսվելու է Շուշի օպերացիան։ Տարօրինակ է, բայց ռազմական այդ գաղտնիքը հայտնի էր բոլորին։ Պարզապես ստույգ օրն ու ժամը չէր նշվում։ Մայիսի 6-ի երեկոյան Զորի Բալայանն ինձ կոնֆիդենցիալ ասաց, որ պատրաստ լինենք, վաղը մեքենան ուղարկելու է մեր ետևից։ Պայմանավորվածության համաձայն հաջորդ օրը մեքենան եկավ և ինձ ու Բենի Ղարախանյանին տարավ բանակի շտաբ, որն այն ժամանակ տեղակայված էր ավտոբազայում։ Այստեղ մենք հանդիպեցինք Գագիկ Սիմոնյանին, մեր հեռուստատեսության առաջին գլխավոր օպերատորին, որը չէր կարող չգալ ու չնկարահանել Շուշիի ազատագրումը։ Ժամը 19:30 րոպեին շտաբ եկավ Պարքև Սրբազանը, օրտնեց հրամանատարական կազմի անդամներին, հաջողություն մաղթեց մեր սուրբ գործին։ Այնուհետև մենք զրույցի հրավիրեցինք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնապաշտպանական ուժերի հրամանատար Արկադի Տեր-Թադևոսյանին, շտաբի պետ Ֆելիքս Գզոյանին, Պարքև Սրբազանին և Զորի Բալայանին։ Մենք կատարեցինք մեր եկեղեցական համաձայն մեր օրհնությունը մեր բանակի հրամանատարությանը, որպեսզի Աստված օրհնի մեր բանակի ղեկավարությունը, զինվորական կազմը, որպեսզի իրենք Աստծո օրհնությամբ գնան դեպի ճակատամարտ և վճռական ճակատամարտ, որից կախված է մեր ամբողջ ազգի ճակատագիրը և մայր Հայաստանի և Արցախի։ Օրհնեցինք, որպեսզի Աստծո բանակը և գունդը հրեշտակած մեզ հետ լինի, որպեսզի Աստծո իմաստությունը, քաջությունը իրենց պահպան լինի, իմաստուն ղեկավարեն իրենց ճակատամարտը և օրհնություն իրենց, որպեսզի Աստված իրենց ողջ պահի։ Սա միշտ եղել է և այսօր, երբ որ մենք ունենք մեր հայոց բանակ, մենք կատարում ենք ըստ մեր եկեղեցական համաձայն մեր արարողություն և ունենք նաև հոգևոր կառավարման հոգևոր այդ բանակում, որը ստեղծեց այստեղ Արցախը։ Թող Աստված օրհնի մեր բոլոր ամբողջ բանակը և մենք շուտով մեր հաղթանակը տեսնենք Աստծո ծառայությամբ։ Պարոն Բալայան, դուք ինչ կզանայիք ավելացնել, ինչ կասեք դուք, որ օրհնի ասկանալու։ Ինձ շատ ընդարձրեց մեզ պահը, այսօր ես եղել եմ, այսպես ասած, այն կետերում, որտեղից պաստորի մեր տղաները շարժում են, որպես այս սուրբ գործը ինձ վերեն, բայց մի բան ավելացնեմ, որ Շուշի քաղաք չկա, կա Շուշի կրակակետ, որ այսօր էլ է Սկելի, Ստեփանակերտում, տուն քանդեր, ճակատագիր, ոչնչացրել, և համոզված եմ, որ սա իրոք սուրբ գործ է, որովհետև կրակակետը խփելը, դա ինքը արդեն խաղաղ գործ է, խաղության հանուն, խաղության համար։ Կարևոր է լսել ձեր խոսքը որպես ինքնապաշտպանության ուժերի հրամանատար։ Мы выполняем волю армянского народа, мы его передовой отряд, мы его солдаты, и мы должны выполнить волю, мы победим. Дуг, Ишкасек. Ишкасеян, вор болор зиморнер вот ворвацен, болорнен патрастен хахтелу, демен кахтелу. Կասկածչիկա։ Այստեղ Արցախում կերտվում է հայազգի ճակատագիրը ներկան և ապագան։ Երեք մեկ մարդ խոսք ասեց, այստեղ կատարում է երկրորդ Սարդարաբադ։ Ես դրա հետ համաձայն չեմ, Սարդարաբադում մենք պաշտպանվում էինք, պաշտպանում ենք մեր դիրքերը, այստեղ մենք չենք պաշտպանում, մենք վերադարձնում ենք այն, ինչ որ մեզ է պատկանում, մենք զգում ենք մեր հողի, մեր հավատքի տերը, այն, ինչ որ Աստված մեզ հանուցի վեր տվել է, մենք փորձում ենք դառնալ դրա տերը։ Այստեղից է սկսվում մեր հաղթական արշավընթացը, թեկուս և ռազմական ձևով, և մենք հաղթանակների շեմին ենք կանգնած, իբրև հայ ազգ։ Եվ սա է, որ մեր ճակատագիրը փոխել է, և մենք դարձի ենք գալի, որտեղ միանում ենք Աստծո հետ։ Հաղթանակը մերն է, Աստված առանց կորուստ է, հաղթանակները տանենք, և տեսնենք
մեր ճակատամարտերը, թե մշակութային, թե ռազմական, մեր բուն պատմական Հայաստանի սահմաններում։ Ուրեմն Աստված մեզ հետ։ Աստված մեզ հետ, ինքը մեզ հետ է, կմնան մենք էլ միշտ իր հետ լինենք։ Այո, ոչ ոք չէր կասկածում, որ հաղթանակը մերն է։ Բարեկամներ, քիչ հետո ձեզ կներկայացնենք Շուշիա զատագրման մասին պատմող հաղորդումը, որը մենք պատրաստել էինք թարմ հետքերով։ Սակայն մինչև հաղորդման ցուցադրումը ուզում եմ հակիրճ պատմել նրա ոդիսականի մասին։ Մայիսի 10-ին ես եւ Գագիկը թռանք Երևան աշխարհին ավետելու Շուշիա զատագրման մասին լուրը։ Օթանավակայանից մենք ուղիղ մեկնեցինք հեռուստատեսություն։ Մի քանի ռոպեանոց տեսանյութ պատրաստեցինք լրաբերի համար։ Ապա հեռուստարադիոկոմիտեի նախագահ Սամվել Գևորքյանի հետ պայմանավորվեցինք վաղը գալ եւ ծավալուն հաղորդում պատրաստել։ Մայիսի 11-ին գնացինք հեռուստատեսություն, մոնտաժեցինք հաղորդումը եւ գնացինք մեր տները երեկոյան այն դիտելու հավատով։ Սակայն հաղորդումը եթեր չտրվեց։ Հաջորդ օրը մենք Սամվել Գևորքյանից բացատրություն պահանջեցինք, սակայն նա հստակ պատասխան չտվեց։ Նպատակահարմար չէ, ասաց նա։ Մնում էր ենթադրություններ անել. Ում, ինչու։ Իդեպ հիշեցնեմ, որ Հայաստանի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն այդ օրերին գտնվում էր Թեհրանում եւ համատեղ կոմյունիկե էր ստորագրում Ադրբեջանի նախագահի հետ։ Ինչևէ, տեսնելով, որ բանակցումները արդյունք չեն տալիս, ինչպես Չարենցը կասեր, սրտի ցավից հուսահատ, մենք Հատետի ծրագրի տնօրեն Ալեքսան Հարությունյանը, Տիգրան Նաղդալյանը, Գագիկ Սիմոնյանը եւ ես մամլո ասուլիս հրավիրեցինք, որն էլ հավանաբար ունեցավ իր որոշիչ դերը։ Համենայն դեպս մայիսի 15-ին հաղորդումը եթեր հրարձակվեց։ Ահա այդ հաղորդումը մեր Հատե Ի կատարում են թշնամու կրակակետերը վնասազերծելու մասին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության խորհրդի արտակարգ նիստի որոշման մայիսի 8-ին նշանակված էր Հանրապետության ինքնապաշտպանության ուժերի հակահարձակումը։ Այդ օրվա մենք ենք կարեցել այնքան երկար, որ հնարավոր չէ չափել ժամանակը։ Այդ օրը հայ ազատամարտիկները ոչ միայն ազատագրեցին Ղարաբաղի նախկին մայրաքաղաք Շուշին, այլև ոչնչացրին այն կրակակետերը, որտեղից անդադար վրձիրակոծվում եւ ռմբակոծվում էին Ստեփանակերտն ու մյուս հայկական բնակավայրերը։ Իսկ մինչ այդ դեռ ամեն ինչ անորոշ էր, թեպետ թե երկրապահները եւ թե հրամանատարական կազմը հավատում էին իրենց հարցին։ Օպերացիայի նախորդին ազատամարտիկների դիրքերն այցելել Պարքեր Սրբազանը եւ իր խոսքով ռոտեպնդեց տղաներին։ Եղիցին ձեզ հակահարձակումը սկսվելուց մի քանի ժամ առաջ նա եղավ շտաբում ողջությամբ դեսպանի դեպի հաղթանակ։ Հաղթանակը մեր է։ Նախապատրաստական աշխատանքներն ավարտված էին եւ տեղական ժամանակով ժամը 2:30-ին սկսվեց հակահարձակումը։ Ըստ երևույթին հակառակորդը սպասում էր դրան եւ համառորեն դիմադրել։ 5:50 օրոպեին մարտերն արդեն ընթանում էին Շուշիի մատուցներում։ Մեր կապայիններին հաջողվեց իմանալ, որ Շուշիի պաշտպանները պատրաստվում են հարձակել քաղաքը, եթե Բաքվից օգնության չհասնի ռազմական ավիացիան։ Հայ ազատամարտիկները դանդաղ, բայց հաստատակայն շարժվում էին առաջ։ Նրանց հաջողվեց ոչնչացնել ճշնամու տանկերից մեկը, որը մեծ ոգևորություն առաջացրեց։ Հակառակորդն իր հերթին ոչնչացրեց մեր տանկերից մեկը։ Այդ միջոցին օդում հայտնվեցին ճշնամու ուղղաթիռները, որոնք սկսեցին ռմբակոծել մեր դիրքերը։ Սակայն դա չէր կարող կոտրել տղաների մարտական ոգին, որը նրանց մղում էր առաջ։ Մյուս գծերից ստացվող տեղեկությունները նույնպես հուսադրող էին։ Ջանհասանի կրակակետը արդեն գրաված էր, գրատկայանքը նույնպես։ Մնում էր վերցնել Քյոսալարի բարձունքը, որը ամենադժվարն էր։ Այստեղ ճշնամու մեծ ուժեր էին կուտակված, և մերոնք ստիպված էին ժամանակավորապես հետ նահանջել, որպեսզի հետո գրավեն այն։
Գիշերը Շուշիում մարտերը շարունակվում էին։ Դրանք արդեն ընթանում էին քաղաքի փողոցներում։ Հակառակորդը նահանջելով փախուստի էր դիմում։ Լուսադեմին հայ ազատամարտիկները վերջնականապես ազատագրեցին Շուշին և հաղթական եռագույն դրոշը ծածանվեց Ղազանչեցոց ամենափրկիչ եկեղեցու վրա։ Ղազանչեցոց ամենափրկիչ եկեղեցին, ամենամեծը հայկական բոլոր եկեղեցիներից։ Թշնամին պղծել էր այն, վերածելով զինապահեստի։ Ազերինները այստեղ էին պահում գրատկայանքի արկերը, որոնք հետո ուղվում էին հայկական բնակավայրերի վրա, սփռելով մահ ու ավերածություններ։ Երկար ու ձիգ տարիների ընդմիջումից հետո այստեղ հոգևոր արարողություն է, այն էլ ինչ առիթով։ Առիթից չօգտվելը և պարգև սրբազանից խոսք չխնդրելը պարզապես հակարտ տրամաբանական կլիներ։ Հարկ Աստուծո, որ իր զորությամբ և օգնությամբ մեր տղաները կարողացան մարել այս կտրակագետը և վերադարձնել մեզ մեր հայոց հինավուրց այդ մշակութային օջախը, կրոնական օջախը, որի արդյոք մենք անունը ամենափրկիչ եկեղեցու մուտքի մոտ ազատ Հարկ Աստուծո, որը բերեց պատիվ մեր ազգին, մեր կրվող տղաներին և ազատություն մեր Ստեփանակերտ մայրը քաղաքին։ Մեզ կմնա Հարկ Տալասուն և Արագ Կերպով նորոգել մեր այս գեղեցկագույն ամենափրկիչ տաճարը, որպեսզի այն իր շքեղությամբ կարողանա ծառայի և ասում և մեր ազգին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն Խորհրդի նախագահի պաշտոնակատար Գյորգի Պետրոսյանը հպարտությամբ բարձրացել էր եկեղեցու կտուրը, որտեղից Ստեփանակերտը երևում է ինչպես բռանդ մեջ։ Իսկ երբ ցած իջավ, անչափ ուրախ էր, անչափ ուրախ։ Իսկ այդ ուրախությանը նախորդել են ահեղ մարտերը։ Այդ ուրախությունը ձերք է բերվել այս և մյուս կռվող տրերքի անօրինակ սխրագործության գնով։ Ну, я не знаю, что это. Ну, я не знаю, что это.
Անշուշտ մեզ հետաքրքրում էր, թե ինչ վիճակում է հեռուստաաշտարակը, և ԼՂՀ Գերագույն խորհրդի մի խումբ պատգամավորների հետ մեկնեցինք այնտեղ։ Բարեբախտաբար ազերինները փախուստից առաջ չէին հասցրել մեծ վնասներ հասցնել սարքավորումներին։ Երբ մենք Շուշից վերադառնում էինք Ստեփանակերտ, հայկական գերեզմանոցի մոտակայքում ընկանք Սու-27 ռմբակոծիչի կրակի տակ։ Մեր պապերի գերեզմանակարերը որպես թաքստոց ծառայեցին և նրանց ոգին պաշտպանեց մեզ։ Մենք թարմ ծաղիկներ դրեցինք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդի առաջին նախագահ Արտուր Մկրտչյանի շիրիմին։ Խորհրդանշական է, որ այդ ծաղիկները մենք քաղել էինք Շուշիի հեռուստաաշտարակի տարածքից։ Այո, մայիսի 9-ին Արցախում իսկական տոն էր։ Մարդիկ վերջապես թեթևացած շունչ քաշեցին։ Բոլորը շնորհավորում էին միմյանց, իրենց ունեցած չունեցածով սեղաններ բացում, խմում հաղթանակի կենացը և իհարկե ոտնկայս հիշում նրանց, ովքեր ավաղ ընկել են մարտի դաշտում։ Հարկ ու պատիվ տղաներին, բոլոր նրանց, ովքեր ցավոք չտեսան այս երանելի օրը, բայց իրենց արյան գնով արագացրին նրա գալը։ Այնուամենայնիվ Արցախում ցնծություն է, և երևի պատահական չէ, որ հենց այդ օրը, մայիսի 9-ին, գահընկեց արվեց Լենինը, որի թողտվությամբ ու համաձայնությամբ ժամանակին Ղարաբաղը կամայականորեն բռնակցվեց Ադրբեջանին, այսքան չարիք բերելով Արցախի ժողովրդին։ Մեր գոյության պայքարը դեռ չի ավարտվել, այն դեռ կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ սպառնում է թշնամին։ Ուրեմն աչալուրջ և մշտարդուն լինենք թշնամուն դիմադրելու համար, իսկ այսօր կարող ենք ուրախանալ, այդ իրավունքը մենք վաստակել ենք։ Շուշի ազատագրման մասին շատ է գրվել և շատերն են գրել։ Բազմաթիվ հաղորդումներ ու ֆիլմեր են պատրաստվել ու դեռ կպատրաստվեն երևի, քանզի թեման անսպառ է։ Հիրավի դժվար է գերագնահատել Շուշիի դերը։ Պատահական չէ ասված, որ ով տիրում է Շուշիին, տիրում է Ղարաբաղին։ Այո, հայկական Շուշին այսօր նորից հայինն է, բայց չմոռանանք, որ այդ մեծ հաղթանակը ձեռք է բերվել արյան գնով։ Շուշի ազատագրման համար մղված մարտերում մենք կորցրել ենք 53 հայորդի, ամեն մեկը մի տան ճրակ։ Նրանց հարազատներն ու մենք բոլորս մեզ մխիթարում ենք նրանով, որ այդ 53-ի և մեր ազատամարտի մյուս նահատակների արյունը իզուր չի հեռվել, այսօր կա և օր-օրի զորանում ու բարգավաճում է Արցախ աշխարը։ Այսքանը, բարին ընդ ձեզ։
Բարև բարեկամներ։ Եվ այսպես Շուշին ազատագրված է, եւ այդ մասին գիտե ամբողջ աշխարը։ Հաղորդումը եթեր տալու հաջորդ օրը մայիսի 16-ի առավոտյան ես գնացի Հայաստանում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացություն կամ ինչպես ժողովուրդն է ասում Արցախ կոմիտե, որպեսի թույլտվություն վերցնեմ Օթանավով Ստեփանակերտ մեկնելու համար։ Սակայն այստեղ ինձ ասացին, որ թռիչքները դադարեցվել են, որովհետև նախորեին ազերիները հրթերահրետակոծել էին Ստեփանակերտի օթանավակայանը և թռիչքի պատրաստվող ինքնաթիռը այրվել էր։ Իմացա նաև, որ ինքնաթիռի մեջ է եղել նաև Շավարժ Վարդանյանը, որը վիրավորվել էր, բայց բարեբախտաբար հասցրել էր դուրս գալ վառվող ինքնաթիռից։ Իսկ ահա իրերը, այսինքն Շուշիում նկարահանած տեսայերիզները, այդպես էլ հրոճ արագ դարձան։ Հազար ափսոս, ասում են Շավարժը անգին կադրեր էր նկարահանել։ Ինչևէ, ես ստիպված մնացի Երևանում։ Մայիսի 18-ի երեկոյան ամբողջ քաղաք խոսում էր այն մասին, որ բացվել է Լաչինի ճանապարհը և Արցախը ցամաքով արդեն կապվել է Մայր Հայաստանին։ Ես դրանում համոզվեցի մայիսի 19-ի առավոտյան, երբ հանդիպեցի Բենիկ Ղարախանյանին, որը նկարահանել էր այդ երանելի պահը։ Աշխարը մեր է դարձած, մենք ձեռնամուխ պիտի լինեինք հաղորդման պատրաստմանը, սակայն կարմիր լույս վառվեց մեր առջև։ Ձեր ծրագիրը փակված է, ասացին մեզ, ոչ մի պատճառաբանություն, փակված է ու վերջ։ Զորի Բալայանի միջամտությունը նույնպես չօգնեց, իսկ Աշոտ Մանուչարյանը, որն այն ժամանակ զբաղեցնում էր ազգային անվտանգության հարցերով Հայաստանի նախագահի գլխավոր խորհրդականի պաշտոնը, ինձ ասաց. Զուր ջանքեր մի թափեր։ Կարճ ապրեց Հատետի ծրագիրը, սակայն կարծում եմ մնայուն հետք թողեց հայկական հեռուստաեթերում։ Այս երկար բարակ, բայց երևի անհրաժեշտ նախաբանից հետո ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Բենիկի կատարած նկարահանումները Սամվել Շահմուրադյանի որոշ մեկնաբանություններով՝ մի այր, մի հիանալի մտավորական, գրող հրապարակախոս, պատգամավոր, որի համար հայրենասիրությունը ամբյոնային ճառ չէր, այլ կոնկրետ, առարկայական, շոշափելի հասկացություն, անուն որի էլ նա զարկվեց այս նկարահանումներից բառացիորեն 3 ամիս հետո Մարտակերտի շրջանի Վաղոհաս գյուղի համար մղված մարտերում։ Այսպիսին Երևում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտը Շուշիի բարձունքներից։ Ընդամենը 2 օր առաջ, երբ սկսվեց գրոհը Շուշվա, ճիշտ այս երկերից գնդակոծում և ռմբակոծում էին Շուշին, և ահա նրանցից մեկը իր ճակատագրով, ով գնդակոծում է Շուշին, նա ականանետ էր գործածում և այստեղ մնաց, իրականանետը։ Անմիջապես Շուշի քաղաքում խփնված առաջին տեխնիկան, զրահամեքենան այրված դիակներով։ Առաջին զրահամեքենան է Շուշիի տարածքում և զրահամեքենայի աշտարակը գնդացրով ահավասիկ ինչ ասել է շրջապակում և ինչ ասել է թալան երկաթուղու գծերին։ Այս հավաքովի տնակները, որոնք կառուցվել են Շուշվա մոտիկությամբ գրեթե քաղաքի տարածքում, նախատեսված են եղել Հայաստանի Հանրապետության համար, աղետի գոտու համար, միգուցե Սպիտակի, միգուցե Գյումրվա համար թալաներ են և կառուցել Շուշիում։ Պատերազմը մնում է պատերազմ, սա էլ ցավոք սրտի մեր տանկն է, հայկական տանկը, որը նվեր է Շուշիի գրոհի ժամանակ համար։
Կրակել են մեկ ուրիշ տանկից, ահա այս բարձունքից, ևս մեկ օրինակ ադրբեջանցիների զրահատեխնիկայից, BMP կոչվածը, հետևակի ռազմական մեքենան, մեր տղաները վերանորոգում են օգտագործելու համար։ Այստեղ մինչև 1988 թվականի մայիս ամիսը Ներսոն Ստեփանյանի դիսանդրին էր։ Դանդն է, որ 70 տարի շարունակ չի հնչել, և վերջապես ահա այսօր հնչեց զանգը, որը գտնվել էր մզկիթի գտնվում։ Շուշվա հպարտություն և պարծանք, Շուշվա խորհրդանիշ Սուրբ ամենափրկիչ եկեղեցու, Ղազանչեցոս եկեղեցու գմբեթին դեռևս չի վերահաստատվել խաչը, բայց արդեն ծածանվում է եռագույն դրոշը։ Բայց դրանցից մեկը ես կուզենայի առանձնացնեմ։ Երբ մենք ճանապարհվեցինք Ստեփանակերտից Շուշի, այդ մոմենտին մեր տանկերը, մեր զինվորներով հետ մտան Ստեփանակերտ, և հազարավոր մարդիկ, կանայք և երեխաներ հավաքված ճանապարհի երկու կողմերը ծաղիկներ էին շպրտում։ Այդ բանը ես տեսել էի կինոյում, նվիրված մայիսի 9-ին։ Հիմա մայիսի 9-ը մեզ համար արդեն երկակի իմաստ է։ Շատերն են զարմանում, ոչինորից, դա, շատերն են զարմանում, թե ինչու ադրբեջանցները չեն պայտեցրել Շուշվա Ղազանչեցոս եկեղեցին, չեն պայտեցրել միայն մեկ պատճառով, այստեղ եղել է զենքի և զինամթերքի մեծագույն պահեստը, երևի թե մտածել են, որ ազատամարտիկները չեն գնդակոծի, եկեղեցին հայկական, և ահա դուք տեսնում եք Գրած կայանքի հրթիռների մեծ պահեստը։ Այս հրթիռները հիմա մեր ազատամարտիկների ձեռքին են և կաշկատեն թշնամուդ են։ 90 թվականից, որպես հայ ազատամարտիկներ, մեզ շատ եղբայրների հետ մեր հողը պաշտպանելու համար նաև դուրս եկանք Արագածի շրջանից մեր 4 եղբայրները. Եզայրան Աղետիկ, Խաչատրյան Լովա, Մակբեթ Մատևոսյանը և ես։ Շատ ենք բռնվեցինք և շատ ենք տարապել այս թուրքական բերդերում, և կյանքում չէինք մտածի, որ նորից կմտնենք Շուշվա բերդը, բայց այս անգամ հաղթանակած, և մեր ձեռքով կարող էին բացել բերդի վարոդները։
Տղեր, քեզ բանտում նստել եք, ինչ եք զգում հիմա? Ես զգում որ ես նինա գիտեմ որ ընդեն աշխարհում ուրիշ երջանկություն գրախոճում պեչոր ես վերջապես հողս արեցի։ Մտի ընդի ուրիշ երջանկություն չկոր վերջապես շուշ հողի մեջտեղ իմ նստած կամերը եւ ես ստեղ աշխարհում որ դեսնեի բերդի բերդի։ Ես բերդի բերդի դերին դուրին բերեմ ստեղ։ Իմ փողը դիրավստի ու ես դրա տանջեմ։ Ուրիշը դեր երջանկություն երազանք չկա աշխարհում։ Ուրեմն ճանկի առաջին անգամ առաջարկամ կալանավորվել ենք այս պերտում ամենադաշնորեն է մեր ճանկի եւ ես այսօր երկրորդ անգամ եմ մտնում եւ ճանկիս ամենաուրախ ու երջանիկ օրն է երբ մտնում ենք բերտ բայց հաղթանակած զենքով այս շատ երջանիկ մոմենտ է գալու դու ինչ կասես եղբայր ես կարամ ասեմ բացի մեզնից մեր շատ հայտ տղերներ կային ստեղծած նույն տանջանքն ու չարչարանքն էին տեսնում ինչ որ մենք ես ինչ ասեմ փառք ասում որ այսօր հաղթանակել ենք ու միայն ցանկանում եմ այստեղ թուրքերի մարդ դերդնի ոչ թե այլ ոչ թե մեր ազատամարտիկներ դու մատրացեն դաս չէ՞ դե ոնց չէ ի՞նչ մատրաց ոչ թե ինձ բարի իրաստանից չի ասած ի՞նչ չէ հայ ինչ հայ ի՞նչ չէ տալիս մատրաց բայց թուրքերի մատրաց ասում հենց էս երկաթի այսինքն օդ տվել են մեկ տեղից համար են հա ջուր ամ զուգարան Եվ այս փոքր դեմ ապրում ես լվացքը շոշվալը ամեն ինչ էս կամերում եղել։ Մի ժամ պրագուլկեր ասել։ 10 սոկեր ընդամենը այս 2 մետրի վրա ու։ Ընդամենը 2 մետր։ Եթե 14 մա։ Քանի հոգի եք, сколько вас человек там? 135 было, 6 ранено, 130. Ну, 130 հոգով գravel-ա пастурен 6 գյուղ. Մի մեծ եւ շատ հարուստ տարածք։ Մենք հիմա շատ մոտ ենք Հայաստանից, երևի թե մի 30 կմ, ուղիղ գծով մի 30 կմ։ 30 կիլոմետր 30 կիլոմետր ապուտո ուղի գծով կարա պետք կասկածուց կողը հասկացա իրանք իրանց են կասկածուց կողը ռանատ ավտոյի մեջն է կասկածուց ա սոյա գրամատ սոյա ռանատ իրար եք էս Հոգնելա տվեմ, ոչինչ։ Ես որ կողմերից եք գալի, մի քիչ պատմեք։ Որ կողմերից։ Ես գալիս եմ 11-ը։ Հա, բալուժայ։ Մեր նպատակները ես որպեսզի այս սահմանները վերջի գյուղերը ազատենք։ Շուշվա շրջանում։ Շուշվա շրջանում։ Հանուն ես շուշալ մեղարապահ։
Լաչինի ռայոնն է գալիս։ Ես իսկականից մեր աշխատանքը կատարեց եմ կրատել։ Ես մոլոր գլուվերը վարեց։ Տղաները լավ հոգնած են։ Տղաները հոգնած են։ Վիրավոր ոչ ունեք։ Եմի վիրավորն էր։ Են ոտին, որ կպերեր ձեր տղաներից էր, տարանը։ Չէ, մեր սկզբից ագես ես մեր գրակը նա ինչ են տեղ, նա իր նյաններ, այն տնելի մոտ էր։ Ստեղ ես վիրավորվես, մի քիչ չանի կողմից, հետո ոտան էր։ Ես տեղ դպրոցի հետ էլ դպրոցի, ես են դիտ բրած էլ, վերևից այլ եմ արդունքիս որ մարդունք որ դպրոցն ասնայ դպրոցը, են յանը մի բացում, դեղ իրենց իսաբես էլ ուրիշ գործեր էտ ոնց են, գործեր էտ այդ ես էլի, այդ եմ ասում է։ Կրվի ժամանակը կրվում են, քաղաքանության ժամանակ, քաղաքանության բենք զբաղում հիմա կրվի ժամանակը մարդերին ենք մասնակցում։ Ստեփանակերտը միշտ սիրուն հագնված, սապրված, կուլտուրական։ Հիմա ճիշտ գործ։ Միշտ ժամանակ էր էլի։ Շուտով ենք սապրվենք, ամեն ինչ կանենք, գեղեցիկ կհագնենք, դուրս կգանք։ Հիմա սա է պետք ես գործնակ։ Ասա թե միսները բերեն, ասա ավտոն եկա, թե միսները շուտ բերեն։ Շուտ բարեն։ Սրնեք բերեն։ Երեն ասնգ ենք, բանեն ենք, տանիք միուսին բերենք։ Հարամճան, հես բրդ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  Ավելի շատ լաչինի վրա էր դա։ Ես սկսել չէ հելա։
Վերջապես բերդաձորում ենք, սա բերդաձոր գյուղախումբի մեծ շեն գյուղն է, ջոգատները մտել են 16-ին մայիսի, ճիշտ մեկ տարի է անցել այն օրվանից, երբ թողեցինք բերդաձորը, բայց պարկացու արդեն նորից հայ մարդիկ են այստեղ, գյուղը ավերված չէ, պահպանվել է լավ բերդաձորիցները վերադառնալ, գյուղից շուրջ 2 կիլոմետր ներքև, այժմ ընթանում է ոչ ծանր մի մարդ, մեր մարդիկները կճնշ են թշնամուն, դրանում ոչ մի կասկած շատ շուտով, այժմ շարժում ենք այնտեղ։ Մեծ շեն ունենք բերդաձորում, առաջիններից մուտք է գործել բերդաձոր, հենց բերդաձորցներից կազմված ջոկատը, ես այստեղ տեսնեմ ծանոթին լավ ընկերներին, Գագիկը, Լևոնը, Հիդրիսը, Հրաչը, ուրիշներ, մենք Զավեն ենց հայրական տանն ենք, Զավեն երևի դու երկու խոսք ասես։ Հա, մենք ուղիղ մի տարի ամեր տոնը մեր գելա թողել ենք, այժմ ես դաժան կերպով ենք շրսկերից, դե եմի մենք վերադարձել ենք մենք հայրական ուջը։ Իսկ ինչ ես կարծում, Զավեն, ուրիշները կվերադառնան, մարդիկ կգան։ Ես չեմ կարծում, որ ամենից վերջ երեխեն էլ գալու է գյուղ։ Այսինքն համոզված ես, որ գալու են։ Համոզված եմ, հա։ Վերաշինելու եք այս գյուղը և ինչպես որ դարերով եղել է։ Չէ, լավել պիտի լավ ապրենք։ Ես համոզված եմ։ Բոլորս էլ չէ, որ մեզ տեր կայլին ամեն ինչ լավ կլինի, շատ էր եկել, մեզանով չի պատասխանում։ Դավիթ ջան, դու իսկ ասես, երկու խոսք։ Ինչ ասեմ, ընդհանրապես նման պայմաններում կռվում են ազգի լարագույն դրամերը, կարելի ասել ազգի սերուցքը, որոնց տեսնում ենք այս դաշտերում։ Եվ ցանկանայի մի խոսքով միայն մեր տարիքներին բոլորին հայտնելով մենք ողջ և առողջ ենք, գտնում ենք մեր գյուղում, իսկ ճշտամին ահա պատճառը է, այդքան բան։ Երկրորդը, որ գրացել ենք, շատ բան արել, բայց ոչ մի բան չկա, Աստված այն ամեն ինչ նորից կդզվի, պիտի և դզենք, սենց չի մնա, մենք երկու աղբերը ուրստեղ ենք, ես գործի մը, ես գործում եմ պիտի միջև ենք տանենք։ Ես էլ երևի թուրքի մնացորներից է մնացել, ես ուրիշ բան չկա։ Դու տանգը դենում ես տանգը։ Լավ, մի հատ ուզում ես մի հատ փորձե իմանալ, իմանալ ինձ դեղյակվա ես, ոնց հասկացել։ Դես ինձ, որ տներ եմ։ Это я согласен. Патронов как денег никогда не бывает много.
Տղեկ, հայ եք։ Հայ փաչը։ Չէ։ Հայ փաչը։ Բաքվի չափեմ ուստի։ Արի։ I'm in top of. Заберу там. Ты против чего был в Шуше? Получилось? Карелин, нет, нет. Алексей, однако, чего не ваши уводцы, герб 5 пацанов. Вот едет специальный генерал наш, президент обороны, будет заниматься. Если вы не будете здоровы, я просто не знаю. Я увольнение взял на суд. Имею право. Хорошо, все, ну, тут не надо вот это. Давай. Нет, нет, нет. Все команды получили. Sorry, а я Андрей Цемгород из Элементы. Банка Има едет, мы же вперед шли. Он увольнение не получит, знаю как. После Берлина. Берлина, Бакуна. Ереван. Нет, увольнение не до вас, пока Нахчеван не возьмем. Ни в коем случае. Нахчеван. Այսպիսով Արցախը ճերքեց բլոկադան եւ ցամաքային կապ հաստատեց Մայր Հայաստանի հետ։ Ժողովուրդն այդ ճանապարհը իրավամբ կոչեց կյանքի ճանապարհ։ Ու սկսեցին հոսել բեռները հայրենիքից մինչ այդ պաշարված Ղարաբաղ։ Այդպիսի մի ավտոշարասան հետ էլ հունիսի 1-ին ես վերադարձա Ստեփանակերտ։ Տեսնել էր պետք մարդկանց ուրախությունն ու հրճվանքը, որը սահման չուներ։ Այսպիսին էր 1992 թվականի մայիսը, ավարայրի, Սարդարապատի, մեծ հաղթանակի Շուշիի ամիսը։ Իսկ ինչ եղավ հետո, այդ մասին
մեր առաջկա հաղորդումներում առայժմ։